Ոչ թե լարվածություն կամ հակասություն, այլ փոխմբռման պակաս։ Վերջին օրերին Արցախում ռուս խաղապաների գործունեության վերաբերյալ Երևանից եւ Մոսկվայից իրար հաջորդող հայտարարություններն այսպես է մեկնաբանում իշխանական պատգամավոր Վիգեն Խաչատրյանը։ Երկու արտգոս նախարարությունները իրար հասկանան, երեւի կհանդիպեն, կխոսեն, կճշտեն։ Արցախում վերջին լարվածության ֆոնին նախ վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստին խոսեց խաղապա առաքելության մանրամասները հստակեցնելու մասին, որին հաջորդեց Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի պատասխանը, թե Մոսկվան դեռ չի տեսել Հայաստանի վարչապետի առաջարկները։ Լավրովի այս հայտարարության հաջորդ օրը Հայաստանի արտգործնախարարության խոսնակը Facebook-յան էջում արտգործնախարարի մամուլի քարտուղարի պատասխանը ԶԼՄ-ների հարցին ընդհանուր այս ձևակերպման տակ գրեց, թե մեջբերում եմ ռուսական խաղապա զորախ խմբի գործունեության արդյունավետության բարձրացման անհրաժեշտության եւ հետագայում հնարավոր խնդիրների առաջացման վերաբերյալ հայկական կողմի մտահոգությունները, ի թիվս այլ դեպքերի, դեռևս 2021 թվականի փետրվարին գրավոր կերպով փոխանցվել են Ռուսաստանի Դաշնության բարձրագույն ղեկավարությանը։ Շաբաթ օրվանից մինչև հիմա արտաքին գերատեսչությունը դեռ անպատասխան է թողնում հարցերը, թե ինչ բովանդակություն ունի այդ փաստաթուղթը եւ արդյոք պաշտոնական Երևանի նշած մտահոգությունները այն նույն առաջարկներն են, որոնց բացակայության մասին խոսում էր Լավրովը։ Իշխանական պատգամավորներից եւս հնարավոր չեղավ ճշտել մտահոգություն, թե առաջարկները հայկական կողմը փոխանցել ռուսականին։ Եվ արտաքին գործերի նախարարը չեմ կարծում, որ ցանկացած տեղեկան պետք է հրապարակի եւ բովանդակությունը շարադրի։ Ասվել այնքան, ինչքան պիտի ասվի։ Ձեր խնդիրն է հավատալ կամ չէ։ Քաղաքական վերլուծաբան Թաթուլ Հակոբյանը Ազատության Կիրակնորիա եթերում կարծիք հայտնեց, որ հայկական կողմն ընտրել է մեջբերում են պարզ շանտաժի լեզուն, որը ամենաարդյունավետը չէ Ռուսաստանի հետ հարաբերությունների դեպքում։ Պարզ շանտաժ է, տեսեք ինչ է տեղի ունենում։ Հայաստանը մի կողմից, հենց որ Ադրբեջանը դառնում է սանձարձակ եւ գրոհում է Արցախի կամ Հայաստանի Հանրապետության ուղղությամբ, նույն օրը պարոն Փաշինյանը անմիջապես հերախոսը վերցնում Պուտինին է զանգում, պարոն Արարատ Միրզոյանը հերախոսը վերցնում Լավրովին է փնտրում, եւ մյուս կողմից, այսինքն հրապարակային այս շանտաժի լեզուն են օգտագործում, դա մի լեզու է, որ ռուսների հետ աշխատելու իմ կարծիքով լավագույն լեզուն չէ։ Այսինքն, երբ որ մենք ասում ենք ռուսները լավը չեն, ռուսները պետք է գնան, կամ ռուսները պիտի համալրվեն, մենք պետք է հասկանանք, թե ռուսներին ինչով ենք փոխարինելու։ Մենք ուզում ենք ուրեմն ազատվել մի բանից, բայց չունենք դրա փոխարեն դնելու մի այլ բան։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանը խայտառակ դիվանագիտության հետևանքի որակում տեղի ունեցած իսկ հայկական կողմի արձագանքը համարում է մեջբերում եմ պատասխանատվությունից խուսափելու փորձ։ Ասում է, այդքանից հետո հիմա պարզ չէ նաև, թե ինչպես է հայկական կողմը պատկերացնում խաղաղապաների գործունեության արդյունավետության բարձրացումը։ Փոխարենը Մանուկյանը ներկայացնում է իրենց պատկերացումներն այս հարցում։ Նախ քննարկել ռուսական զորախմբի թվի ավելացման հարցը, երկրորդը վերանայել քննարկել ռուսական խաղապահ զորախմբի առանձին տեղակայման վայրերի ամբողջական պատկերը, հայլային հետքաշման այդ հայտարարական նախաձեռնությունը, որ եղավ հայկական կողմից, եթե նույնիսկ կյանքի էր կոչվում, պետք է կյանքի կոչվի ամբողջական վերահսկողությամբ, համադրմամբ, կազմակերպվածությամբ, որպեսզի չկրկնվեն այն հայտարարական երևույթները, ինչպես եղավ Փարուխում, եւ ինչպես օրերս արձանագրվել են նաեւ Արցախի հյուսիս արևմտյան հատվածում։ Ընդդիմադիր պատգամավորը չցանկացավ մեկնաբանել կառավարության վերջին նիստում վարչապետի ակնարկը, թե եթե Լեռնային Ղարաբաղի շփման գծի անվտանգությունը չի ապահովվում, պետք է մտածել լրացուցիչ միջազգային մեխանիզմների մասին։ Մանուկյանը ասում է, Փաշինյանի ձևակերպումները հստակ չէին եւ դա կարող էր ընդամենը բառախաղ լինել։ Պաշտոնական որևէ տեղեկություն չկա, թե դա իրատեսական ծրագիր է, նկատում է Մանուկյանը։ Մինչ 44-օրյա պատերազմը բանակցային գործընթացում եղել է պայմանավորվածություն, որ խաղապաները բազմազգ են լինելու, բայց նոյեմբերի 9-ից հետո Մինսկի խմբի համանախագահ Ֆրանսիան եւ Ամերիկան ողջունեցին հայտարարությունը, ըստ որի միայն Ռուսաստանն էր իր զորքը Ղարաբաղ մտցնում։ Պատերազմի ընթացքում սկանդինավյան խաղաղապաների տեղակայման հնարավորության մասին խոսել էր այն ժամանակ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը, վերջերս շվեդ լրագրողներ հետաքննության պարզել, որ ԵԱԿ-ը Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Էնդրյու Շոֆերը 2020 թվականի նոյեմբերի 2-ին շվեդների հետ զրույցում իրոք բարձրացրել է Լեռնային Ղարաբաղ սկանդինավյան առաքելություն ուղարկելու հարցը։ Ըստ հետաքննության առաջարկը, սակայն, մերժվել էր, մինչ այսօր տարբեր մակարդակի պաշտոնյաներ եւս նման ակնարկներ հնչեցրել են, բայց դրանք գործնականում որևէ ընթացք չեն ունեցել։